Բարև ձեզ, Մեդմեդիայի տաղավարում կնոջ առողջություն հաղորդաշարն է, ես Սյուզի Ասատրյանն եմ, իմ հյուրն է մանկաբարձ գինեկոլոգ Անի Երեմյանը, բարև ձեզ բժշկուհի, շնորհակալ եմ հերթական անգամ Մեդմեդիայի տաղավարում գտնվելու համար. Այսօրվա համար առանձնացրել ենք հետաքրքիր թեմա, խոսքը սեռավարակների մասին է, այսօր անդրադարձ կատարենք քլամիդիոզին, որն առավել հայտնի խլամիդիա անունով, խնդրում նախ բնութագրել ինչ սեռավարակ է այն, ինչը ներկայացնում իրենից. Ինչպես արդեն նշեցիք, խլամիդիաները դասվում են սեռական ճանապարհով փոխանցվող ինֆեկցիաներին, խլամիդիոզի հարուցիչը խլամիդիան է, հա, շատ պրիմիտիվ բառը հուշում է։ Ինչ ախտահարումներ կարող է առաջացնել, խլամիդիաները ախտահարում են յուրաքանչյուր լորձաթաղանթ, որը որ պատված է գլանաձև էպիթելով։ Դրանք միզային համակարգն են, դա կնոջ հեշտոցն է, դա աչքն է շաղկապենին։ Այսպես կարող եք տեսնել ինչ ախտահարումներ, հա, կարող է առաջացնել, ինչպես նշեցինք, հեշտոցը, արգանդի վզիկը, շաղկապենին, միզային համակարգը, ուղիղ աղիքը։ Այսինքն ախտահարում է ոչ միայն սեռական օրգանները, իհարկե, այսինքն իհարկե մուտքը սեռական ճանապարհով է, հիմա կանրադառնանք ավելի մանրամասն, սակայն այնուհետև ախտահարում է յուրաքանչյուր լորձաթաղանթ, որը պատված է գլանաձև էպիթելով։ Պետք է հստակ նշենք եւ հասկանանք, որ խլամիդիոզը փոխանցվում է սեռական ճանապարհով։ Խնդրում եմ ֆիքսել, հասկանալ, իմանալ, որ ոչ մի կենցաղ կոնտակտային ճանապարհով խլամիդիան փոխանցվել չի կարող։ Դա զուգարանակոնքերն են, լողավազաններն են, սրբիչներն են, շոգեբաղնիկը, ինչու, որովհետև նա արտաքին միջավայրում շատ անկայուն է եւ ջերմային տարբեր փոփոխություններից, լույսից եւ այլն շատ արագ ոչնչանում է։ Այդ իսկ պատճառով կենցաղ կոնտակտային ճանապարհով վարակվել խլամիդիոզ հնարավոր չէ։ Առաջին սեռական հարաբերություն, ոչ չպաշտպանված առաջին սեռական հարաբերությունից հետո 50% հավանականությամբ հնարավոր է, որ հիվանդանա մարդը խլամիդիոզով։ Մյուս վարակման ճանապարհը դա մորից պտղին վարակումն է, կոչվում է ուղահայաց վարակում, այստեղ հաճախ բալիկների մոտ լինում է թոքաբորբեր եւ ուվեյտներ, այսինքն այդ շաղկապենու բորբոքումներ, հիմնականում խլամիդիոզով հարուցված թոքաբորբերը լինում են միայն բալիկների մոտ, ովքեր վարակվել են իրենց մայրիկներից։ Բժշկուհի, անդրադառնանք ախտանիշներին, ինչպես մարդը հասկանա, կինը հասկանա, որ վարակված է խլամիդիոզով։ Ախտանշանները շատ հստակ են, սպիտակավուն, պինդ լորձանման արտադրություն է լինում, մոտարպես ինչպես նշված է նկարում, լինում են ստորին, որովայնի ստորին հատվածում սուր ցավեր, ցավերը լինում են նաև միզարցակման ժամանակ, շատ ուժեղ մռմռոցի նման, լինում է դիսկոմֆորտ սեռական հարաբերության ժամանակ եւ ցավ, ինչպես նաև միջդաշտանային շրջանում լինում է օրնային արտադրություն, այսինքն երբ կինը դաշտանային այն ցիկլի մեջ չէ, սակայն առնային արտադրություն ունի։ Այս ախտանիշները հուշում են առհասարակ սեռավարակների մասին։ Այո, այո։ Բժշկուհի, իսկ որոնք են հետևանքները, խլամիդիան ինչ հետևանք է թողնում կնոջ առողջության վրա։ Տեսեք, քանի որ նշեցինք, որ համակարգային է, հա, ախտահարում է յուրաքանչյուր լորձաթաղանթ, որը ունի, որը պատված է գլանաձև էպիթելով, այստեղ հետևանքները պայմանավորված են, թե որ օրգանն է ախտահարել։ Ամեն դեպքում կնոջ սեռական օրգանների համար կարող ենք ասել, որ լինում են անպտղություններ, դժվարանում է ձվաբջջի անցումը արգանդափողերով, հա, որովհետև ցանկանում էի հնչեցնել վրա հետևանք ղիանալու վրա, կարող է ունենալ։ Այո, այո, անպտղության պատճառ կարող է հանդիսանալ, քանի որ առաջանում են, տեսեք, իրականում հազար անգամ մեծացված է, հա, այս պատկերը, արգանդափողերը, դրանք շատ նուրբ օրգաններ են, որոնք որ լուրջ մասնակցություն ունեն բեղնավորման process-ին, նրանք ոչ միայն ճանապարհ են ձվաբջջի անցման համար, այլ նաև բեղնավորումը տեղի ունում հենց արգանդափողերում, եւ արգանդափողերը իրենց թավիկների միջոցով օգնում են, որպեսզի բեղնավորված ձվաբջիջը հասնի դեպի արգանդ եւ այլն, եւ այստեղ արդեն թե մեխանիկորեն ուղակի կպումների միջոցով փակվում է ճանապարհը, որպեսզի սպերմատոզոիդն ու ձվաբջիջը հանդիպեն, նաև կախված նրանից ինչ շերտ է ախտահարվել, հա, հնարավոր է մկանային շերտը ախտահարված լինի, ինչը կդժվարացնի կծկումները արգանդափողերի եւ նրանց տեղաշարժը ձվաբջջին դեպի արգանդի խորոչ, լուրջ անպտղության պատճառ կարող է հանդիսանալ խլամիդիոզը։
Clamidioza bujushkuhi bujvume, voronk en metodner. Այո, իհարկե բուժվում է, այսօր գիտությունը, բժշկագիտությունը այնքան է զարգացել, որ շատ քիչ հիվանդությունների մասին կարող ենք խոսել, որը որ բուժման ենթակա չէ, բնականաբար, այո, իհարկե դատավճիռ չէ, շատ պարտադիր ձևով ուզում եմ ձեր հաղորդաշարից հնչեցնել, որպեսզի իմանան, որ հաճախ խլամիդիան կարող է սուր ընթացքից վերածվել քրոնիկական ընթացքի եւ ինչպես տղամարդիկ, այնպես էլ կանայք կարող է չիմանան, որ վարակված են խլամիդիոզով, այսինքն նշված ոչ մի ախտանշաններ նրանք չունենան, այո, ընդհանրապես քրոնիկական ձևով թաքնված, այսինքն ախտանշաններ չլինեն ու հետազոտություն կա անցկացրած, որ խլամիդիոզով հիվանդ 10 կանանցից 3-ը տեղյակ չեն այն մասին, որ նրանք ունեն խլամիդիա։ Սուր արտահայտում չկա։ Այո, հնարավոր է, որ ուղղակի սուր արտահայտումներ չլինեն։ Բուժում իհարկե գոյություն ունի, կարևոր է, որպեսզի ճիշտ ժամանակին հայտնաբերելու պահից ի վեր կինը դիմի բժշկի եւ տղամարդը եւս եւ ստանա բուժում, որպեսզի չվերածվի ամեն ինչ ավելի քրոնիկական ընթացքի եւ խլամիդիոզը չդառնա քրոնիկ, քանի որ քրոնիկ ընթացքը բուժելը մի փոքր ավելի դժվարանում է, որովհետեւ այստեղ ի հայտ է գալիս որպես բարդություն նաեւ ռեյտերի տրիադան, այսինքն ախտահարում են աչքերը, միզուղիները եւ հոդերը, արթրիտներ են առաջանում, այսինքն այդ արդեն խոսում ենք բարդացած խլամիդիոզի մասի, երբ համապատասխան բուժում չի ստացել կինը։ Այդ իսկ պատճառով հորդորում ենք, որ անմիջապես հայտնաբերելուց հետո դիմել բժշկի եւ ստանալ համապատասխան բուժում։ Բժշկուհի բուժումը դեղորայքային է։ Այո, իհարկե դեղորայքային է, կանանց համար, կանանց պարագայում, հա, ավելի հեշտ է նաև օգտագործել մոմիկներ համակցված, որը որ կմաքրի ամբողջությամբ կնոջ հեշտոցը եւ ոչ մի խնդիր չի առաջանա իրականում, այս ամեն ինչը մեր բժշկներին շատ հասանելի է բուժման մեթոդը եւ բավականին հեշտ։ Բժշկուհի, իսկ ինչպես կանխել այս սառավարակը։ Շատ ճիշտ տեղին եւ կարեւոր հարց, շատ կարեւոր է իհարկե ունենալ մեկ զուգ ընկեր եւ չմոռանալ, որ յուրաքանչյուր սեռական հարաբերությունից առաջ եթե զուգ ընկերները փոխվում են, ապա պետք է անպայման ունենալ պաշտպանված հարաբերություն, որպիսի չվարակվել, որտեղ ինչպես իմ խոսքում նշեցի, չպաշտպանված սեռական հարաբերության ժամանակ 50% հավանականություն կա հիվանդ մարդուց վարակվել։ Միակ երաշխիքն է պաշտպանված սեռական կապը։ Այո, պաշտպանված եւ ունենալ մեկ զուգ ընկեր։ Շնորհակալ եմ բժշկուհի մեկնաբանության համար, հիշեցնեմ, որ իմ հյուրն էր մանկաբարձ գինեկոլոգ Անի Երեմյանը։